Մեր այցի նպատակն է, որ մենք փորձենք ներկայացնենք, թե մենք ինչ ենք անում, ինչ գործատու ենք եւ փորձենք դες համոզել, որ միանակ մեր թիմին։ Պատրաստման դասընթացներ են բացվել եւ ցանկանում ենք ներգրավել ձեր նման հրաշալի ուսանողների։ Երկու վարչություն են՝ զարգացման եւ արդյունավետության ռազմավարական ծրագրերի վարչությունը եւ արդյունավետության մեթոդաբանության եւ ընթացակարգերի վարչությունը։ Բոլորիդ մոտ կամ շատերիդ մոտ կարող է այտենց անդադ ստուգողի աչքով երևա, ասեմ, որ այս երկու վարչությունը ստուգումների հետ ընդհանրապես կապ չունեն։ Պետք է որ ունենանք ծրագրավորման, զարգացման, ռազմավարական ուղղությունների որոշման որևէ մի կառույց, անունը դրենք վարչությունը։ Այդ վարչությունը կարճ ասենք ռազմավարության վարչությունն է։ Տեսեք, յուրաքանչյուր աշխատանք իրականացնելիս ձեզ համար հարմար է, չէ՞ որ ունենաք դրա մեթոդաբանությունը գրված, կարդաք, հասկանաք, թե ոնց է սա աշխատում։ Այնպես էլ մեր օրենսդրությունը հասկանալու համար նա մեթոդաբանությունը պիտի հասկանանք, ինչպես կարդալ օրենքները, ինչպես հասկանալ այս կամ այն գրվածը։ Բացի այսպես օրենքներ մշակելուց եւ դրանք փոփոխելուց, մենք նաեւ փորձում ենք գտնել որտեղ են այն բացերը, խնդիրները, որոնք կարող են ստիպել հարկ վճարողին շրջանցել այդ օրենքները։ Եվ աշխատանքներ ենք իրականացնում այդ խնդիրների վերացման եւ կարգավորումների բարելավման ուղղությամբ։ Կարիերան պետական եկամուտների կոմիտեում նշանակում է ձեր մասնագիտական կողմնորոշման կատարելագործում եւ շարունակական զարգացում։ Ցանկացած պահին բարձրագույն կրթություն ունեցող քաղաքացիները առհասարակ կարող են դիմել պետ ուսումնական կենտրոն հավաստագիր ստանալու համար։ Հարկային ծառայողները կարող են դիմել որոշակի մասնագիտությունների ցանկով ձեռք բերված որակավորում ունեցող առնվազն բակալավրի աստիճան ունեցող քաղաքացիները, իսկ մաքսային ծառայողների համար նման սահմանափակում չկա։ Ամբողջովին անվճար են պետական ֆինանսավորմամբ եւ հավաստագրի շնորհումը նույնպես։ Ձեր մասնագիտությունն ու պետական ծառայությունը իրար խաչվում են, դա այն է, որ դուք կարող եք ունենալ կայուն ու հուսալի գործատու, մասնագիտական առաջխաղացում։ Իրական շատ արդյունավետ էր ու շատ գովելի է նման նախաձեռնությունները, այն էլ մարզային բուհերով։ Շատ համապարփակ կերպով ներկայացվեց ընդհանուր կառույցի գործունեությունը, նաև ներկայացվեց թե ինչ աշխատատեղեթափուր հաստիկներ կային այս պահի դրությամբ ու նաև ծանոթացակ են բոլոր պահանջներին, որոնք անհրաժեշտ են բեկի աշխատակից դառնալու համար։